Հուլիսի 11-ին ամբողջ աշխարհը նշում է երկրագնդի բնակչության օրը։ Տոնի համար հիմք է հանդիսացել բնակչության թվի մասին ՄԱԿ-ի տվյալները, համաձայն որի 1987 թվականի հուլիսի 11-ին աշխարհի բնակչությունը հատեց 5 միլիարդի սահմանագիծը, այդ օրը պայմանականորեն անվանվեց 5 միլիարդի օր։ Հետագայում 1989 թվականին ՄԱԿ-ը հուլիսի 11-ը հրճակեց որպես երկրագնդի բնակչության համաշխարհային օր։ Աշխարհի բնակչության թիվը 1830 թվականին կազմել է 1 միլիարդ, իսկ արդեն 2011-ին այն հատեց 7 միլիարդի սահմանը։ Ենթադրվում է, որ մարդկության գոյության ամբողջ ժամանակահատվածում ծնվել է շուրջ 81 միլիարդ մարդ, որից 74 միլիարդը մահացել է, 7 միլիարդը ներկայումս ապրում է։ Մեր հեռուստանկերությունը փորձեց վանաձորցիներից տեղեկանալ, թե իրենց կարծիքով ինչ խնդիրներ ունի առհասարակ աշխարհի բնակչությունը և վանաձորցիները։ Պատկերն այսպիսին էր. Աշխարհի բնակչությունը այսօր կարծում եմ, որ հոգևոր ճգնաժամի մեջ է։ Չնայած շատ է խոսվում տնտեսական, ֆինանսական ճգնաժամի մասին, բայց ես կարծում եմ, որ տնտեսական ու ֆինանսական ճգնաժամերը ընդամենը հետևանք են հոգևոր ճգնաժամի։ Շատ խնդիրներ ունեն, բայց ուղղակի կմաղթեմ բոլորիս համբերություն ու մի քիչ այն, որ բոլորս էլ մեր հայրենիքից չհեռանանք։ Ամեն ինչի խնդիր էլ ունեն, պակաս, պրած, ով ածարավ, ապրում են, ինչ խնդիր չունեն, բայց ամենամեծ խնդիրն է սոցիալական վիճակն, որ արտագաղթ ընտիրել է ամբողջ Հայաստանով մեկ։ Այնքան խնդիրներ կա, որ հիմա ես չեմ կարող դրանցից մեկը զատ եմ ու ձեզ ասեմ։ Առաջերդին աշխատատեղերի ստեղծման, որ մարդը պետք է աշխատանք ունենա, որ կարողանա ապրել։ Երկրորդը բնակարաններից, նորաստեղծ ընտանիքները բնակարաններով ապահովվեն, թե չէ բոլորը կգնան, կմնան հանրապետությունում, մենակ իշխանավորները։ Ցանկանում եմ խաղաղություն առաջի հերթին մեր բնակիչներին, բոլոր ամբողջ աշխարհին, թող խաղաղ երկինք լինի, մի քիչ բարելավեն, մեղկեն մեր բնակիչները, մի քիչ կարողանան ավելի լավ ապրել մեր սերունդը։ ՄԱԿ-ի տվյալներով մինչև 2050 թվականը մոլորակի բնակչությունը կլինի 9.3 միլիարդ, իսկ դարեվերջին այդ թիվը կգերազանցի 10 միլիարդը։ Միք հեռուստաընկերություն լուրեր։